էլի կանդրադառնամ բազմաթիվ հարցերի։ Հա, չասեցիք վերջը վերջը կաթողիկոսը երեխա ունի։ Չասեցիք կաթողիկոսը երեխա ունի վերջը վերջը, թե չէ։ Կաթողիկոսը ինչը չէ, կաթողիկոսը երեխա ունի, թե ոչ։ Հա? Ես ինչ իմանամ, դուք եք պնդում։ Հա, չէ, որ խոսում եք ամեն ինչից, իսկ ինչ վերաբերում է ձեր ժողովրդավար լինելու դրոշակ թերթի, որ տարբեր կարծիքներով բանա կլինի երկիր մեդիային, 3 րոպեանոց մի հատ տեսանյութ տանք, որպես այլ կարծիք տեղ կտեղադրեք։ Փակա։ Ձեր որևիցե ԶԼՄ-ով։ Օրինակ Միքայել Աչապայանի հարցը, կամ մենք մի հատ 3 րոպեանոց նյութ սարքենք տանք, կդնենք ձեր լրատվամիջոցում։ Մի վստահ լինենք, առանց խմբագրման 3 րոպեանոց տեսանյութ եթե պատրաստենք, կդնեք։ Մի րոպե, մարդիկ են խոսում, մի րոպե։ Ահա։ Բայց մի րոպե, դուք մեզ ինչի մեջ ասես մեղադրեցիք, գնում եք հանրային հեռուստատեսություն, ինչ պետքա խոսում եք, դուք ձեր մոտ չունեք, հրապարակում եք, թե չեք հրապարակում։